Հայաստանի Հանրապետությունը չի կարող արտաքին քաղաքականության վեկտորը փոխել այն իմաստով, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը միշտ կողմնորոշված է ըստ Հայաստանի պետական շահերի։ Հետևաբար Հայաստանի արտաքին քաղաքականությունը միշտ ուղենշված է և կողմնորոշվում է և ելնում է Հայաստանի պետական շահերից։ Լավրովը մտավախություն ունի, որ Հայաստանը քշում է ռուսներին, իր ձևակերպումն է արևմուտքի աջակցությամբ։ Ես գիտեք, ասել եմ արդեն, որ ես նախընտրում եմ մեկնաբանել իմ գործընկերների հայտարարությունները։ Իսկ Վլադիմիր Պուտինին այս արթիվը ինչ է գրել նամակում և ինչ հարցեր քննարկել։ Վլադիմիր Պուտինի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ուղված նամակում ես իրադրության մեր գնահատականն եմ ներկայացրել, այնինչ ներկայացրել եմ այս տարվա ընթացքում մեր կարծեմ 7 թե 8 հեռախոսային խոսակցությունների ընթացքում։ Իրադրության գնահատականը, իրադրությունը հրապարակային, ընդհանրապես ես ձեզ ասեմ, աշխատում ենք մենք եւ ոչ թե աշխատում ենք, այդպես էլ կա։ Մեր հրապարակային եւ աշխատանքային խոսույթի բովանդակությունները իրարից շատ չեն տարբերվում։ Ինչ որ հրապարակային ասում ենք, պաշտոնական նամակները ժանրի կանոններ ունեն, տեղավորում ենք այդ ժանրի կանոնների մեջ, նույն բանն ենք ասում։ Նկատի ունեմ, այո, այդ գրագրությունը գաղտնի է եւ այլն, այդ նամակները չեն հրապարակում, բայց դուք գիտեք դրա բովանդակությունը։